այսօր Արայի Քարությունյանը Արցախի նախագահ համեսեկապես ուղերձով որտեղ մի քանի շեշտադրումներ արեց, այդ թվում նաև խոսեց իր հրաժարական տալու չտալու մասին, ինչպես նաև խոսեց դավաճանության մասին, ըստ էության սլակներ ուղղելով Հայաստանի Հանրապետության իշխանությանը, խոստանալով ապագայում մոտ ապագայում բացահայտումներ անել։ Դուք ինչպես գնահատեք այս տեսահոլերը, որպես ինքնախոստովանություն, թե նոր բացահայտումներ, իսկ ինչ։ Շատ լավ կլինի, որ Արայիկ Հարությունյանը ներկայացնի ամբողջ հանցագործությունները, որոնք թույլ է տվել Նիկոլ Փաշինյանը եւ իր բանդան, եւ որը հանգեցել է թե պատերազմը հրահրելուն, թե պատերազմը կանխամտածված պարտություն տանելուն, եւ թե նաեւ բազմահազար մեր քաղաքացիների, մեր զինվորների, մեր ընտանիքների դժբախտության պատճառի, ու որ ամենածանրն է Հայաստանը եւ Արցախը նման ծանրագույն վիճակի մեջ դնելու համար։ Առաջին հերթին Արայիկ Հարությունյանը մեղավոր է, եւ պետք է այդ մեղքը ինքը հիմա հրապարակավ ներկայացնի, որ մաս է կազմել ապատեղեկատվությանը, մաս է կազմել մի հանցավոր գործողության, որի արդյունքում այսօր մենք հաստացի կորցրել ենք մեր ազգային ամբողջ երազանքն ու նպատակը։ Այս ամենից հետո նոր կարող է Արայիկ Հարությունյանը նոր ծրագրային մոտեցումներ իրարի, քանի դեռ չի ներկայացրել մանրամասը, ես համարում եմ ընթացիկ գործողություն, դրական, բայց ոչ ավելի։ Նա նաև ասաց, որ պատրաստ է անգամ բարոյական չի լինի այդ քայլի իր կողմից, և նաև ասաց, որ չի խուսափում պատասխանատվությունից, անհրաժեշտության դեպքում կներկայանա և համապատասխան տեղեկություններ կհայտնի։ Բարոյականության մասին չեմ ուզում խոսել, որովհետև բարոյական մարդը մինչև հիմա այդ ձևով չպետք է պահրի իրան, առավել ևս այս դավաճանի կողքին հայտնվելով և կրելով նաև դավաճանի պիտակ։ Երկրորդը, ինչ վերաբերում է հրաժարականի անհրաժեշտությանը, գիտեք, այս պահին Արցախն այնպիսի վիճակում է, որ նշանակում է մի նոր փորձության ենթարկել Արցախին, այսօրվա եղած բզկտված սահմանների տեղահանված, տնավերված բնակչությամբ անհնար է կազմակերպել նոր ընտրություններ, և բնական է, որ դա 10-րդական հարց է այս պահին։ Ինչ վերաբերում է պատասխանատվություն կրելուն, հասկանալուն, զգալուն, ինչպես որ Նիկոլ Փաշինյանը չի հասկանում այդ բարիերությունը, և նաև իմ քայլի բավականին մեծաթիվ պատգամավորներ, հա, ու իրենց թիմից, իրենց ողմակի առանձին ներկայացուներ չեն հասկանում պատասխանատվություն բարիերությունը, իրենց թվում է, թե այդ բառը ասեցին, անցավ, գնաց, առանց գիտակցելու, որ դրա հետևանքները լինում է թե քաղաքական, թե իրավական, թե բարոյական, թե մարդկային, և բոլորը քրեայիրավական նաև, և այդ բոլորը համաչափության ու համարժեքության մեջ պետք է լինի։ Իշքան շուտ այս սրիկաները խոստովանեն իրենց այլանդակությունների, իրենց դավաճանությունների մասին, այնքան մեր ազգը հնարավորություն կունենա ավելի շուտ վերակառուցվել, այնքան մենք հնարավորություն կունենանք ավելի շուտ մեր անհետ կորածների և գերեվարված զինվորների, նահատակված զինվորների իրավունքների հարցով կոնկրետ գործողություններ իրականացնել։ Այսօր տեսեք, զոհվածների կամ գերեվարվածների ընտանիքի անդամները այս դռնից են դուրն են գնում, այս պատշգամբից են պատշգամբն են գնում, սրա պատասխանատուն, թիվ 1 պատասխանատուն հենց իշխանությունն է, քաղաքական իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Փաստորեն այս մարդը ոչ միայն չի գիտակցում, չի հասկացել, չի էլ պատկերացնում, թե իր անելիքը որն է, փորձում է մղել նորից հասարակական քաղաքական դաշտի վրա պատասխանատվության մի բեռ, ներկայացնելով, թե իբր դավադիր նոր ծրագրեր են իր դեմ նյութում։ Այլանդակություն է սա, ամենամեծ դավադիրը ինքն է, որ եղել է այս ժողովրդի, այս պետության, մեր ազգի այս ծանր վիճակին հասնելու համար, և մեր հարգարժան նահատակների, ծնողների, գերեվարվածների ու նահատակվածների, նահատակների ծնողների, անհետ կորածների ծնողներին ես իմ խոնարհումը բերելով հանդերձ ուզում եմ ասել, որ քանի դեռ Նիկոլ Փաշինյան և իր բանդանը իշխանության, մենք հնարավորություն չենք ունենալու ամբողջությամբ կարողանալ այդ մարդկանց դարդը դարմանել, այսպես ասած, և շատ կարևոր է, որ
պահանջատերը, մենք բոլորս որպես պահանջատեր այս իշխանություններից առաջին հենց պահանջը դնում ենք դա։ Մեր զինվորների ճակատագրերը պետք է պարզվի, մեր գերեվարվածներին պետք է հետ բերվի, անհայտ կորածների ճակատագրերը պետք է պարզվի, նահատակների մարմինները պետք է հասվի երկիր։ 19-րդ սուք է հայտարարվել եւ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ երթ է պատրաստվում անել դեպի։ Տեսնում եք, նորից սա շարունակում է քաղաքական իր այլանդակությունը, որովհետեւ ես ուրիշ բառ չունեմ այստեղ ասելու, էլի։ Ախր չէ որ ժողովուրդը երբ որ Մատենադարան մոմավառության էր գնում, մի պետական պաշտոնյա նմուշի համար մեկը չմիացավ ժողովրդի երթին, մի մոմ չէր վառում այնտեղ։ Երբ որ ոչ մի քաղաքական հայտարարություն, ոչ մի կուսակցական հայտարարություն չկար եւ նախապես էլ հայտարարվել է, սա է դրանց դեմքը, ամեն ինչ վերածեն իրանց նեղ քաղաքական խմբային ճղճիմ շահերի, սա համաժողովրդական շարժում է, սա ոչ թե կուսակցությունների պայքար է, ոչ, սա համաժողովրդական շարժում է։ Դուք այստեղ բազմաթիվ քաղաքացիների կտեսնեք, որոնք որ պատրաստ են իրենց կյանքը զոհաբերել միայն թե մեր նահատակների, մեր զոհերի, մեր անհետ կորածների մի օգուտ տան։ Սրանք բոլորը հարցեր են, որոնք որ մեր քաղաքացիները պետք է լիարժեք իմանան ու հասկանան։ Մի բան էլ կա, այս շարժումը, շարժման կարևոր հարցերից մեկը հենց այս հարցի արագ լուծումն է։ Բայց մենք տեսնում ենք, որ ձևավորվել է մի իշխանություն, կա մի իշխանություն, որի համար հայ մարդու կյանքը, զինվորի կյանքը գրոշի արժեք չարժի։ Ախր ոնց կարող է այս մարդը շարունակել։ Իմ համար զարմանալի է սա։ Ու ես օգտվելով առիթից ուզում եմ դիմել նաև Սպյուրքին, հարգելի հայրենակիցներ, 2.5 տարի առաջ խանդավառված երբ աջակցում էինք, վստահ եմ, որ որևէ մեկիդ մտքով չէր անցնի, թե ինչպիսի ապիկար իշխանություն է ձևավորվում։ Անգամ պատերազմի առաջին օրվանից ոչ Սպյուրքը մոբիլիզացվեց հայրենիքի կողքին կանգնելու համար։ Հիմա ես ուզում եմ ասել, որ իրենք էլ են դավաճանված, իրենց էլ է դավաճանել Նիկոլ Փաշինյանը։ Այո, եւ սա իշքան շուտ արվի, իշքան շատ արվի, այնքան մենք հնարավորություն կունենանք ավելի արագ վերակառուցվել, ավելի արագ վերականգնվել։ Եվ ուզում եմ դիմել, օգտվելով առիթից, հայրենիք կորցրած ցեղասպանություն վերապրած սերնդի ժառանգորդներին, ես դրանցից մեկն եմ, Սասունցի, Մշեցի, Ալաշկերտցի, Երձրունցի, Արևմտյան Հայաստանի բոլոր բնակավայրերից, որտեղից որ տեղահանված ենք մենք եղել, ոչ կարող է հայրենիք կորցրած մի անգամ, հայրենիք կորցրած մարդու ժառանգը պաշտպանի դավաճանին, ոչ կարող է մենք մեր պապերի թողած ժառանգությունը, մեր պապերի հավատամքը, որոնք գնացին են աշխարհի, այս աշխարհից հայրենիքն ու երգիրը իրանց շուրթերի մեջ, իրանց հայացքների մեջ, ոնց կարանք մենք ուրանանք այդ մարդկանց։ Այսինքն բոլոր են քաղաքացիներ, այն մարդիկ, նորից եմ ասում, Արևմտյան Հայաստանի սերնդի ժառանգորդներ, եթե ձեր համար Արցախը, մեր Հայաստանը տարածքները կորցնելը, հայրենա զրկվելը այդքան հեշտ բան է, որ դուք ուզում եք դա կշռեք ու պաշտպանեք Նիկոլի նման դավաճանին, ուրեմն դուք նաև դավաճանում եք ձեր անցյալին։ Ո՞նց կարա հայրենիք կորցրած մարդը պաշտպանի հայրենիք հանձնողին։ Իմ համար անբացատրելի է սա։ Ես խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ իմ բոլոր երգերի հայրենակիցներին, եկեք ժողովրդի մեջ, եկեք ժողովրդի հետ, եկեք հայրենիքի փրկության շարժման հետ, սա այլևս հայրենիքի փրկության հարցը, բաղը ոչ ձեր երեխեքը, ոչ ձեր թոռները, ծորները չեն կարող այլևս հպարտ կանգնել, եթե մենք թողենք շարունակվի այս այլանդակությունը մեր երկրում։